խորին հիաստակություն եմ ապրում, որովհետև ժամանակին հավատացել եմ եւ այսօր ուղակի ինձ տապալված եմ զգում, եւ ոչ միայն ես, շատ արվեստագետներ, մարդիկ, որոնք ուղակի հավատացել են, բայց սատար չեն կան։ Այսօր մեր գերագույն նպատակն այսօրվա այստեղ գտնվելու միաբանվելն է հանուն այն տղաների, որոնք հիմա գտնվում են ուղակի աներանելի վիճակում, եւ այն թշնամությունը, որը շարունակվում ադրբեջանցիների կողմից, դա արդեն դառնում է, ինչ ասեմ, գրական ինչ որ մի հրեշավոր մի պատմության առիթ։ Այսօր մենք պետք է բարձրաձայնենք, այսօր մեր բոլոր ուշքն ու միտքը պետք է դառնա մեր տղաներին հետ բերելը։ Չգիտեմ դա ոնց պետք է անենք, բայց պետք է անենք։ Արդեն այստեղ մեր արժանապատվության խնդիր է։ Ամեն մի հայ ամեն առավոտյան արթնանալուց պետք է մտածի, ինչ կարող եմ ես անել տղաների համար, այս երկիրը վերականգնելու համար։ Չգիտեմ, մենք պետք է սովորենք նորից ապրել, նորից ապրել այս պայմաններում, ու ես համոզված եմ, որ մենք դա կանենք։ Բաց ճակատով, իդեմս ամբողջ աշխարհին ապացուցելու, որ հայ տեսակը, հայ գենը տենց հեշտ չի կոտրելը։ Այն ինչ որ ապացուցեցին մեր երիտասարդ տղաները, նրանք ոնց որ այդ գենետիկան տարիների ընթացքում այդ ոնց ասեմ թշնամու հանդեպ այդ վերաբերմունք նրանց մոտ վերածվեց հերոսության, եւ 18 տարեկան տղաները արեցին այն, ինչ որ մենք նույնիսկ չենք կարող երևակայել։ Մենք ոտքի կկանգնենք, ես կոչ եմ անում, որ բոլորս կարողանանք մեր սխալներին օբյեկտիվ նայել, վերականգնվել եւ միաբանվել։ Դուք երբ հասկացաք, որ հիաստափել եք այս իշխանությունից, դա վերջին կետը պատերազմն էր, թե դրանից առաջ ևս զգում էիք, որ իշխանությունը գնում է ոչ ճիշտ ճանապարհ։ Պատերազմի սկիզբը։ Մեղավոր է իշխանությունը պատերազմի մեջ։ Անպայման։ Մանրամասնել։ Չեմ կարող մանրամասնել, սա դավաճանություն է, ուղղակի ակնհայտորեն բոլոր հաստերով, բոլոր, չգիտեմ, եզրահանգումներով, բոլոր ինտուիցիաներով, դու հասկանում ես, որ չէր կարող հայ զինվորը պարտվել։ Սա բոլորիս մեղքն է, եկեք չբարդենք մի հոգու վրա, մի, չգիտեմ, բայց այդ մի հոգին այսօր չի ուզում հրաժարական տալ։ Այդ մի հոգին հոգեվարքի մեջ է, ինքը, չգիտեմ, իդա վերջը ինչ է լինելու, բայց լավ չի լինելու։ Ես ցավում եմ դրան, ես ցավով եմ ասում դրա մասին, ես չեմ, ոնց ասեմ, ուզում ամեն մեկս հայ ենք, բայց տենց սխալ գործելը, տենց դավաճանության օժանդակելը, ես ուղղակի չգիտեմ էլի։ Պարոն Պողոսյան, ձեզ էին մեղադրում, ասում էին դուք իշխանություններին կողմ գնացիք, ու նաև մտավորականները կամ այն գործիչները։ Գիտեք ոնց, իշխանության կողմ գնալը որն է, մենք ողջունեցին այդքան ու այդպես են ասում, թե այո, ողջունել ենք եւ շատերս ենք ողջունել, բայց դա չի նշանակում, որ մենք ստորագրել ենք, որ այդ մարդիկ կկարողանան այս տարիների ընթացքում իրենց ճիշտ դրսևորեն։ Նրանք ուղղակի տապալեցին եւ մեր իղձը, եւ մեր երազանքը։ Հիմա ի՞նչ դրանից։ Մենք պետք է շարունակենք ապրել սխալները մեր ուղղելով։ Պարոն Պողոսյան, շարքային քաղաքացին կարող էր սխալվել, ինչպես դուք, հա, փորձառու մտավորականը խափնվեցիք, թե սխալվեցիք եւ հիմա հիաստափություն եք ապրում։ Ինչու՞ չկարողացաք առաջնորդել ճիշտ կերպով ձեր երկրպագուներին գոնե։ Գիտեք ոնց, ես հիմա չեմ ուզում արդարանալ ոչ մի կերպ, որովհետև դա միտումնավոր չի եղել, եւ դա եղել է ուղղակի երբևէ, դուք իմ եթե ստեղծագործություններին ծանոթ եք, ես միշտ քննադատել եմ այն, ինչ որ արկա եղել իմ այդ օրվա հետ կապված։ Եթե հիշենք Խաթաբալադան, Երևան բլյուզը, Երևան ջանը եւ այլն, եւ այլն, եւ ես անտարբեր չեմ եղել որպես քաղաքացի։ Այս անգամ ես ուղղակի, չգիտեմ,
մեկ անգամ գոնե մարդ կարող է փորձի հավատալ ինչ որ մի առաջնորդի եթե դա մեղքա ես պատրաստ եմ ինչև կյանքիս վերջ այդ մեղքը քավեմ նմանություն կա Խաթաբալադայի եւ այսօրվա իրավիճակի միջեւ Խաթաբալադան ինձ թվում է ժամանակ չի ճանաչում իսկ ես նույնիսկ ուզում եմ նոր ներկայացում կամ ֆիլմ անեմ որը կլինի Խափաբալադա կամ Խափա երթադա ելք մի խոսքով այսինքն ես հիմա ամբողջ իմ մտքերը ուզում եմ ներդնեմ այս կացությունից դուրս գալուց հետո ստեղծվի մի գործ որը չգիտեմ կփորձի բոլորիս միաբանել որովհետև հիմա իրավունք չունենք մեկս մեկիս ուղղակի արտադրենք մատնանշենք, փորձենք ցավ պատճառել։ Իրավունք չունենք, դա մեր ամենամեծ գործանումը կլինի։ Կներեք մի հարց էլ, հիմա ուղիղ միացումները դիտող մարդիկ մեկնաբանություններում գրելու են, որ դուք վաճառվել եք, դուք ծախված եք, ինչ ունեք ասելու այդ մարդկանց։ Ոչինչ։ Թողեք ես ինքս տապակվեմ իմ խղճի հետ։ Կարծում եմ ժամանակը կգա եւ այդ մարդիկ իրենց կարծիքը կփոխի։ Շնորհակալ եմ։ Քաջնազարի բախտերեն